Մամուլի ակումբներում հարցազրույցների ու փորձագետների կարծիքների մակարդակով երկրի ապագայի համար վճռորոշ խնդիրներ լուծելը հոհիդաբյուրոյի անդամ Վարդանյանը անընդունելի է համարում։ Նա հիշեցնում է դեսպանների հավաքի ժամանակ երկրի նախագահի հանձնարարականը մանրամասներ արձանագրությունների դրույթները դրական ու խնդրահարույց բոլոր բաղադրիչներով։ Անցել է տասնար և պետական որևէ մարմնում, սկսած արտգործնախարարությունից մինչև ազգային անվտանգության խորհուրդ, որևէ շարժ չկա։ Սա հոհիդաբյուրոյի անդամին հիմք է տալիս ծնվելու, որ փաստաթղթերում ամրագրված ներքին քաղաքական խորհրդակցությունները Հայաստանում ըստ էության դեռ չեն սկսվել։ Թուրքիան սկսել է սահմանը։ Հանդիպում գեներալիտետի գլխավոր շտաբի գեներալների հետ, նրանց ներկայացում, ազգային ժողովի կառավարության հետ հանդիպում ներկայացում և պատրաստական ինչ-որ ձևաչափ են արդեն մշակել ընդունել, որով պիտի առաջիկա ամիսներին մենք սա իրենք սա պիտի անեն։ Բայց մեզ մոտ այս առումով որևէ բան չկա։ Կրկնում եմ, այն ինչ անում է մեր հանրությունը, մեր կարոշչամիջոցները, քաղաքական խորհրդակցությունների հետ որևէ կապ չունի։ Աղբան Վարդանյանը անհեթեթ է համարում արտգործնախարարության մամուլի խոսնակի արտահայտությունը, որ հավելյալ շփումներն ու քննարկումները պետք է հարմարեցվեն նախարարի օրակարգին։ Նա հիշեցնում է երկրի ազգային անվտանգության հայեցակարգում ամրագրված դրույթը, հայոց ցեղասպանության համընդհանուր, այդ թվում Թուրքիայի կողմից ճանաչման ու դատապարտմանը հետամուտ լինելու մասին։ Առաջարկում է, որ արտգործնախարարը դիմի իր գործընկերներին ու ելույթ ունենա ՄԱԿ-ի համաժողովում, որ Հայաստանը կգնա Թուրքիայի հետ հարաբերությունների բնականոնեցմանը միայն վերը նշված պայմանը բավարարելու դեպքում։ Հակառակ պարագայում նրա կարծիքով կա վատ թողարկված նախապայման։ Վերջին մեկ տարին ապացուցել է հարաբերությունների սկսման, որ ծրազնչան ճանաչման գործընթացը կարծեցված է և ցանկացած երկիր պատճառաբանում է այդ հարաբերությունները։ Մեզ համար հարց է առաջանում, ինչու օրինակ այդ արձանագրություններում ոչ մի տեղ չկա, որ երկու երկրները հարաբերություններ են հաստատում առանց նախապայմանների։ Հոհիդաբյուրոյի անդամին մտահոգում է նաև այն հանգամանքը, որ երեք ամիս շարունակվող քննարկումները Սերբ Սարգսյանի Թուրքիա գնալ չգնալու մասին անմիջապես դադարեցին արձանագրությունների նախաստորագրումից հետո։ Նա չի տեսնում այն երաշխիքը, որը կխոսեր սահմանի բացման և հարաբերությունների կարգավորման նախաշեմին լինելու մասին։ Ողջամիտ ճանկեց ձևակերպումը կոնկրետ ամսաթվով չսահմանափակելու պարագայում Աղբան Վարդանյանը չի բացառում, որ այն ձգտի անժանգես և վերածվի ևս մեկ փուլի։ Երբ Թուրքիան հասնում է ուզածին, իսկ մենք ձեռքերում չունենք։ Բոլորովին բացառված չէ, որ իմացած խելամիտ ժամկետը, որը հաղորդակցությամբ մեզ նշված է, հանգստահման ձգվի, Թուրքիան այդպես էլ քայլ չանի և նախագահի այցը ևս մի առիթ դառնա շահարկելու հարաբերությունների ընթացքը և դուրս բերելու հայկական հարցը միջազգային օրակարգից։ Այնպես որ ես կարծում եմ, որևէ նախաշեմի մենք չենք գտնում և հանգիստ մեր նախագահը կարող է չգնալ Թուրքիա և ֆուտբոլ նայելն էլ նպատակ չի կարող լինել։ Ոչ մի վտանգ չտեսնելու հիվանդությամբ տառապողներին Աղբան Վարդանյանը տեղեկացնում է, որ վտանգներ պարունակող ձևակերպումները մատնանշող փոփոխությունների փաթեթը դաշնակցությունը կհրապարակի երկու օրվա ընթացքում։ Մինչդեռ փորձագետներին, որոնք դաշնակցությանը մեղադրում են հայ-թուրքական հարաբերությունների նորմալացմանը դեմ լինելու մեջ, մեկ անգամ ևս զգուշացնում է չխեղաթերել փաստերը։ Հոհիդան կողմ է հարևանի հետ հարաբերությունների կարգավորմանը ցեղասպանության ճանաչման և հետևանքների վերացման դեպքում։ Այս մեկ անգամ ասացնել ոչինչ չի փոխել այդպես գրողների խոսողների մեջ, որովհետև Կարմիր Կովկասին չի փոխի, Սերին Խրատնիչկանի, Սերին Ծապոնիչկանի Սերին Խրատը, Գերիգասին Ավետարան կարտացի հասած, և ես ինձքում էր ասում անդրեղագալի, գորտը թե հորդը։ Արտգործնախարարն էր վերջերս կոչ արել եզան տակ հորդ չփնտրել։ Աննա Բալյան, Հովհաննես Քյուսեյան, Երկիրն այսօր։